Inshallah, bye. Ավանդական նշելու այս 28-ը, ինչպես սեպտեմբեր 21-ին, ինչպես Մուսաբերան օրը, մենք նրա խոչ, նրա մուտքը հնարավոր է։ Ես տեղյակել չեմ, եթե այցելի դուք փորձի, ինչ է կարծում իրավապահ մեդի արձագանքը ինչպիսին կլինի, նրանք ըստեղության կփորձեն ճանապարհ։ Դե եթե մեր երկրում ամեն ինչ իրավապահներով է, դրանք իրավապահ չեն, այսինքն ոստիկաններով է, ուրեմն թող այդպես լինի։ Հայրախորը այսօր հայտարարեց, որ ձեր խնդրանքը քննարկել են և դադարեցրել են, հա, ձեր եկեղեցական, ըստ դա ի՞նչ է նշանակում, որ Տավուշի թեմի նոր առաջնորդ պետք է նշանակվի։ Ի՞նչ, Տավուշի թեմի նոր առաջնորդ, թե վեհապարը կորոշի, վեհապարը կորոշի։ Վարչապետ դառնալ, ձեր առաջին գործողությունը ո՞րն է լինելու, նաև այստեղ կա սահմանադրության արգելք, ինչպես եք իրավական մասով լուծելու դա։ Ես էստեղ ես ոտքի վրա պատասխանելու արժույթ ջան, հիմա գնում Սարդարապատ։ Սրբազան, ինչ խորհուրդ ունի Սարդարապատում այսի 28-ին ընդառաջ լուսաբացը Սարդարապատում դիմավորելը։ Դեռ ուսանողական տարիներից եմ ես գնացել, դեռ Սարդարապատ տեղը չգիտեին մարդիկ։ Նիկոլ Փաշինյանը Շուշիի հետ մեկտեղ նաև մայիսի 9-ը հանձնեց որպես տոն, մեզ զրկեց այդ տոնից, մայիսի 28-ը պատմական Հայաստանի տոներից է, ո՞նց ենք անելու, որ սրանից էլ չզրկենք։ Դու մայիսի 28-ն էլ կուզենա հանել։ Դե եղել է, հայտարարվել է, չէ՞։ Երեք հայտարարվել է։ Հեցով չկա այդպես իմա։ Արման Թաթոյանը, Արման Թաթոյանը էլ է մասնի, իմ եղբայրն է Հարազատ, շարժման սկզբից էլ, վերջից էլ, միշտ էլ ներկա է։ Հիմա ձեր հարց ինչ կապ ունի մեր Սարդարապատ գնալու հետ։ Սարդարապատը հիմա ինչ է։ Համե՞։ Չի առնչվում։ Հապա տեսնում եք։ Այդ ամենակարևոր հարցը ինչն է։ Չեմ կարծում։ Եթե այդ արդյունքը ամենակարևոր հարցը այս մարդու հեռացումն է, որը տեղի է ունենալու, մնացած ածանցյալը։ Հեռացումից հետո լինելու է շատ լավ գործ։ Սրբազան, ոստիկանապետը այսօր հայտարարում է, որ դուք ամբիոնից վիրավորում եք ոստիկանությանը, այդ ինչ եք ասել, որ ոստիկանությանը, այո, ձայնագրությունները կա, թող նայեմ, տեսնում եմ վիրավորեն։ Ասում եմ, ամեն մարդ իր գործով։ Եթե ոստիկանապետ կոչվածը կարող է ցուցարարին լակոտ համարել, ուրեմն իրեն ինչ ասես, հասնում է ասելու։ Իդը ձեզ տեր հայր է ասում, Սրբազան չի ասում։ Ես էլ իրեն ենթասպա եմ ասում։ Ինչ ասում։ Կոչումա զրկեցի, կիչեցի։ Կոչումա զրկեցի։ Չէ, ասում եմ, ավելի քիչ է ինձ նեղություն պատճառել, քան թե որ ցուցարարին լակոտը համարել, մարդու, որ փոխոցում է հենց իր համար, սա է սրանց լեքսիկոնը։ Ձեր ձայնը քաշվել է մեկ։ Հա, ձեր ձերը, ձեր պատճառով, ինքան եք խոսեցնում։ Իսկ հարցեր, Սարդարապատում ձեր գործողություններից հետո Երևանում ո՞նց են շարունակելու ակցիաները։ Նորմալ, նորմալ, տարբեր,
ջան, գնանք Սարդարապատ, անցկացնենք։ Մենք դեռ որևէ գործողության մասին չասած արդեն բաներով, հատորներով, ոստիկաններ են ուղարկում, մեքենաներով։ Հիմա ես ամեն ինչի մասին ասեմ։ Մեր իրական տոնը, մենք ոչ մեկից այդ տոնը չենք գողացել, տարիներով նշել ենք, մեր ինքնության մասը կազմում։ Ինչպես եք պատասխան նշել։ Այդ տոնախմբությունը լինելու, տարբեր միջոցառումներ են լինելու։ Հազան, նաև Նիկոլ Փաշինյան է ամեն տարիս գալիս Սարդարապատ։ Ինչպես եք իրականացնելու ձեր տոնախմբությունը, երբ համատեղ է լինել։ Ձեր հանդիպումը ո՞նց է լինել։ Ոստիկանությունը այդտեղ կա, գնանք իմանանք ինչ ենք անում։ Պատերազմի ժամանակ Նիկոլ Փաշինյան ասում էր ստանոր Սարդարապատ է եւ շատ է, հա, ասում ավարտում էր ճակատամարտի հետ, փաստորեն նոր Սարդարապատը ձախողել է։ Հիմա ձեր կարծիքով ինչու է դնում Սարդարապատ այդ մեր իսկական Սարդարապատ։ Վերջին անգամ այցելելու։ Որպես վարչապետ հարցրել։ Որպես վարչապետ երևի։ Տեսա նա այսօր ակցիաների ընդհանուր ակնկալում է։ Ումից ակցիան եղածից ընթարարում եմ, այո, սա առաջին օրն է, առաջին օրն է, եւ ժողովրդից շատ գոհեմ, շատ շնորհակալություն բոլորին, բայց ոստիկանները այլանդակ վարք են դրսևորել, մանավանդ մի քանի դրվագով 30 հոգու մարդ են ծծել, տղային ազդանշան տալու համար գլուխը ջարդել են, սա է այսօրվա իրականությունը։ 2021 թվականին նույնպես Նիկոլ Փաշինյանը եռաբլուր էր ուզում մտնել, զովարտների ծնողները ցույց էին տալիս, եւ այլ այդպես դեպի ջարդով մտավ, ավելին քրեական գործ հարուցվեց, եւ ոստիկաններից որևէ մեկը պատասխանատվություն չտվեց։ Այո, պարզ է արդեն։ Ես գիտեմ նաեւ, որ լսել եմ նաեւ, որ հատուկ ջոկատայիններ են, հատուկ զորքեր են, նրանց սպուրական ոստիկանական համազգեստ են ակցնում, միևնույն ժամանակ էլ շաբաթը 40,000 դրամ վճարում են պարգև, իմացել եմ դրա մասին, այդպես եմ վարվում։ Գնալով ավելի վայրագ են դառնում ոստիկանական գործողություն, ինչ որ ակնմիտում են։ Ինչքան վախի ամպլիտուդը բարձանում է, այնքան վայրագ են դառնում։ Սերական հայացքներ են, ամեն ինչ խուլիգան են, չեք տեսել խուլիգանությունը։ Այս գործիականով էլ կգնան։ Ասում են 2018 թվականից առաջ էլ նույն կարմիր բերետավորներն է եղել, եւ երբ խոսք է գնում դատվելու մասին, ասում են մենք ցանկացած իշխանության պետք ենք գալու։ Շատ լավ, այո, միշտ պետք են իրենք, այո, գալուն չգիտեմ, բայց պետք են։ Ձեզ էլ է պետք գալու իշխանափոխությունից հետո։ Ես իշխանություն եմ իշխանություն, որին շատ սիրով ծառայում եմ։ Իդեպ ձեր Lexus-ը շատ է վնասվել այսօր ապայի ժամանակ։ Ապա եկա։ Մի 30,000-ի վնաս է։ Թե՞ մեքենան։ Հիմա գիտեք չէ ինչ են գրել, գրել են gold համարներով։ Այս բոլորը 50,000 ժամանց համար է։ Հա, բայց ես ոչ ես եմ արել, ոչ էլ գիտեմ։ Լավ, 6-երով չի եղել այդ համարները։ Դե 6-երով լիներ կարող է շատ հարազատ լիներ իրենց, դրա համար։ Տարածում էին մի տեսանյութ 2018 թվականից, որտեղ դուք անդրադառնում եք շարժմանը եւ ասում եք, որ ժողովրդի հետ եք, ժողովուրդը։ Ոչ, այո, ճիշտ է, բայց դա իջևանում է, ժողովրդի փողոցը փակել է, ասենք կանգնած են փողոցի մեջ, որ բախում չլինի ոստիկանների հետ, եւ հարցը ասեմ, միշտ ժողովրդի հետ են, 365 օր այսօրով չի պայմանավորված, ես չեմ էլ ամաչում իմ արածյամը, դա ավելի ճիշտ խոսում է իմ անաչառ լինելու մասին։ Հետաքրքիր է, որ ոչ թե աչառում։ Հետաքրքիր է, որ Նիկոլ Փաշյանին դեպի թեկուզ ենթադրյալ աջակցությունը հիմա որպես կոմպրոմատ է ներկայացնում։ Դա եմ ասում, դա խոսում է մեր անաչառ լինելու մասին։
որ մենք ինչպես ենք ապրել, ոչ թե կանխա տրամադրվածությամբ, այլ խոսում ենք նրա մասին, որ եթե մի բան ճիշտ է, մի բան է սխալ է, ընդհանրապես ի նկատի ունեմ։ Հիմա այս մարդը ձախողել է ամեն ինչ, վերից վարձ ձախողել է երկիրը, եւ ասում եմ, ավելի սարսափելին նույնիսկ ֆիզիկական ձախողումը չի, բովանդակությունն է գողացում մեր երկրին, հասկանում եք, սիմբոլներն են գողացում, խորհրդանիշները, որոնցով մարդիկ մեծանում են, ապրում, չկա մի երկիր, որ բովանդակությունը խորհրդանիշ չունենա։ Ինչի վրա է կառուցված մեր կյանքը, լոլիկի, վարունգի, ինչի վրա, հարկերի, որ իրենք լավ ճող գումարներ ստանան։ Գիտեք Սրբազան, դուք մի քանի օր առաջ հայտարարեցիք, որ ձեզ աջակցած գործարարներին նկատմամբ շրջանշումներ են բանեցնում, անուններ կտակ ու մեկելում շահառաներ։ Ես այդ դրա մարամասները գիտեմ, կգրեմ շուտով իհարկե, բայց էլի գործարարներ կան, որոնց մասով նման գործողություն ասել, այդ իրավասությունը չունեն։ Կան ռեպրեսիաները։ Իսկ իրենք մասնակցում են ուղիղ ֆիզիկապես դեր։ Ոմանք ուղիղ, ոմանք անուղակի։ Ինչ? Ոմանք ուղիղ, ոմանք անուղակի։ Բայց հիմա գնանք, ուշանում ենք։ Շնորհակալություն։ Միշտ օրտավորված։ Արցախական։ Հասկացան ուշան, մենք էլ ենք մեծաբի հարգելի հետևորդներ, դուք լսեցիք Բագրատ Սրբազանի չեպազրույցը լրագրողների հետ։ Սրբազանի ձայնը մի քիչ քաշվել էր, որի մեղավորը բնականաբար մենք ենք, որ մի քիչ հարստանք երևի այդպես չի լինի ձայնը, բայց նա ամեն դեպքում ասաց, պատասխանեց մեր հարցերին և ասաց, որ հիմա շարժվում է ավտոերթով Սարդարապատ, թե ինչ է լինելու այնտեղ հայտնի չէ, ամեն դեպքում Սրբազան ասաց, որ տոնախմբություն է լինելու և պատասխում են մայիսի 28-ը նշել Սարդարապատում, ինչպես ամեն տարի իրենք արել են, և հիմա գնում են Լուսաբացը այնտեղ դիմավորելու։ Իտեպ Սրբազան, մի տեխնիկական բան չտենք, որտեղ եք մնալու այնտեղ Սարդարապատում, Հուշամալիրի մոտ, թե վրաններում, թե ինչ-որ տեղ։ Վրաններ են, դաշտում։ Վրանը ծածկել, ժուչով տեղադրելը ավելի հեշտ է, ապահովագրել եք։ Գիտեք, չէ բան են արել, ինչ են արել, արդյունքը քրեական գործ են արուցել, որ դուրը ծեցել են։ Դուրը հոգեբանորեն ճնշել եք, այո, հոգեբանորեն։ Չէ, սեռական բռնություն, մարդասպանություն, հա, բա։ Ես վատմանել եք, 94։ Ոնց դա սպիս-սպիս բաներ են ձեզ վերագրել։ Ինչ չէ, քուրջուրը չհարցրել։ Դա զավեշտ իմացակ։ Դա է զավեշտը։ Աստվածորդի մեզ։ Լավը տեսանյութ ունենք, որ բռնության չեք ենթարկել, ոչ իման չեք արել։ Աստված պահեց։ Արդու ինչով են գնել։ Որտուվես, շնորհավոր։ Իսկ ինչ-որ կոնկրետ մարդու են վերագրել էդ։ Չէ, անուն բան չկա։ Թե ով դուրը ծեցել է նրան։ Անուն չկար։ Ամեն դեպքում տեսանյութը կա, ամեն ինչն է նորմալ։ Տարա ձեր Lexus-ը ինչով է գնալու։ Կա։ Այն Lexus-ը սարերի մեքենա է, ջարդած, փշրած, 2008 թվի։ Այս մարդիկ, որ չտեսեն, չգիտեն ինչ է մեքենա կոչվածը, իրենց համար մեքենան բանը, ճոխություն է կյանքի։ Փաշինյանն էլ արդեն Lexus-ը ոչինչ։ Հա, մի քիչ ողջ եմ նկարել։